Angleren hingerort dasaran das 1 ts Practice reading վարժեցնում ենք ընթերցանությունը. Practice the sound վարժեցնում ենք հնչյունները. Made, mate, make, blame. Ape, sake, lake, ale. Pale, name, late, sail. Man, when, bed, plan. Land, send, stamp, map. Fat, lamp, lead, hat. Study the words. Սովորեք բառերը. Again, կրկին. A bus stop, ավտոբուսի կանգառ. To wait for, սպասել ինչ-որ բանի կամ ինչ-որ մեկի. To have a shower, լոգանք ընդունել. To leave for, ինչ-որ բան թողնել, լքել. A lot of, շատ, lots of, շատ. On time, ժամանակին. To get to, հասնել ինչ-որ տեղ. To be angry, բարկացած լինել. Late for school, ուշանալ դպրոցից. John usually gets up at 7 o'clock. John-ը սովորաբար արթնանում է ժամը 7-ին. He does his morning exercises for 20 minutes. Նա կատարում է իր առավոտյան նախավարժանքը 20 րոպե. Has a shower, լոգանք է ընդունում. Has breakfast and leaves for school at 8 o'clock. Նախաճաշում է և լքում է տունը դպրոց գնալու համար ժամը 8-ին. He usually gets there at 8:30. Նա սովորաբար հասնում է այնտեղ 8:30. But this morning he didn't get up at 7 o'clock. Բայց այս առավոտ նա չարթնացավ ժամը 7-ին. He got up at 6 o'clock. Արթնացավ ժամը 6-ին. He had a lot of time to get ready. Նա շատ ժամանակ ուներ պատրաստվելու համար. He didn't do his morning exercises for 20 minutes. Նա 20 րոպե չկատարեց առավոտյան նախավարժանքը. He did his morning exercises for only 5 minutes. Նա վարժություններ կատարեց ընդամենը 5 րոպե. He didn't have a shower. Լոգանք չընդունեց. He washed his face and hands only. Նա լվաց միայն ձեռքերն ու դեմքը. He didn't have breakfast. Չնախաճաշեց. He only had tea. Միայն թեյ խմեց. He didn't leave for school at 8 o'clock. Նա ժամը 8-ին դուրս չեկավ տանից դպրոց գնալու համար. He left for school at 7 o'clock. Նա դուրս եկավ տանից ժամը 7-ին դպրոց գնալու համար. He ran out of the house an hour early because he didn't want to be late for classes. Նա վազելով դուրս եկավ տանից 1 ժամ շուտ, որովհետև չէր ցանկանում ուշանալ դասերից. He walked to the bus stop. Քայլեց դեպի ավտոբուսի կանգառը. There were lots of people waiting. Այնտեղ շատ սպասող մարդիկ կային. The first bus was full. Առաջին ավտոբուսը լիքն էր. He waited 30 minutes for the next bus. Նա սպասեց 30 րոպե հաջորդ ավտոբուսի համար. So John didn't get to school on time. Այսպիսով John-ը չհասավ դպրոց ժամանակին. He got there 45 minutes late and his teacher was angry again. Նա այնտեղ հասավ 45 րոպե ուշ և ուսուցչուհին բարկացավ կրկին. Poor John, խեղճ John. He really tried to get to school on time this morning. Նա իսկապես փորձեց հասնել դպրոց ժամանակին այս առավոտ. Check up, ստուգեք, վարժություն 1, answer the questions, պատասխանեք հարցերին. When does John usually get up? Երբ է John-ը սովորաբար արթնանում, ես միայն կթարգմանեմ, դուք դասից կգտնեք պատասխանները. What does he usually do when he gets up? Ինչ է նա սովորաբար անում, երբ արթնանում է? When does he leave for school? Երբ է նա դուրս գալիս տանից դպրոցի համար? When does John usually get to school? Երբ է սովորաբար հասնում դպրոց? When did he get up this morning? Այս առավոտյան ժամը քանիսին արթնացավ նա? Did he do his morning exercises for 20 minutes? Նա կատարեց իր առավոտյան նախավարժանքը 20 րոպե.
Did he have a shower? Logan ընդունեց. Did John have breakfast this morning? John-ը նախաճաշեց այս առավոտ. When did he leave for school this morning? Երբ նա դուրս եկավ տանից այս առավոտ դպրոց գնալու համար? Did John walk to the bus stop? John-ը քայլեց դեպի ավտոբուսի կանգառ. How long did he wait for the bus? Որքան երկար նա սպասեց ավտոբուսին? Did John get to school on time? John-ը դպրոց հասավ ժամանակին. Վարժություն 2. Complete the sentences with words and expressions from the text. Լրացրեք նախադասությունները տեքստի բառերով եւ արտահայտություններով. Every morning I get up at 8 o'clock. Ամեն առավոտ ես արթնանում եմ ժամը 8-ին. Do my կատարում եմ իմ. Այստեղ պետք է լինի morning exercises, առավոտյան նախավարժանքները. Have a shower and have my breakfast. Լոգանք եմ ընդունում եւ նախաճաշում եմ. Mr. Johnson usually get to his office on time. Պարոն Ջոնսոնը սովորաբար հասնում է գրասենյակ ժամանակին. He leaves for his office at 8:30. Նա դուրս է գալիս տանից գրասենյակ գնալու համար 8:30. This morning Mary take a bus, but she is late 30 minutes for the bus. Այս առավոտյան Մերին ավտոբուս նստեց, բայց 30 րոպե ուշացավ ավտոբուսից. She didn't get to school on time. Նա ժամանակին չհասավ դպրոց, because she waited 30 minutes for the bus, որովհետև 30 րոպե սպասեց ավտոբուսին. He got to school 20 minutes late and his teacher was angry again. Նա հասավ դպրոց 20 րոպե անց եւ նրա ուսուցչուհին կրկին բարկացավ. Bob really wanted to get to school on time this morning. Bob իսկապես ուզում էր գնալ դպրոց այս առավոտ ժամանակին. Mr. Smith got up early and go out of the house this morning. Այս առավոտյան պարոն Սմիթը վաղ արթնացավ եւ դուրս եկավ տանից. Վարժություն 3. Fill in the blanks. Լրացրեք. Usually, սովորաբար, եւ this morning, այս առավոտ. Usually John gets up at 7 o'clock. He do his morning exercises for 20 minutes. Նա կատարում է իր առավոտյան նախավարժանքը 20 րոպե. He has a shower and has his breakfast. Նա լոգանք է ընդունում եւ նախաճաշում է. He leaves for school at 8. Դուրս է գալիս տանից ժամը 8-ին. This morning, այս առավոտ. He didn't do his morning exercises for 20 minutes. Նա չկատարեց իր առավոտյան նախավարժանքը 20 րոպե. He did his morning exercises for only 5 minutes. Նա կատարեց իր առավոտյան նախավարժանքը միայն 5 րոպե. He didn't have a shower. Լոգանք չընդունեց. He washed his face and hands only. Լվաց միայն դեմքն ու ձեռքերը. He had not his breakfast. Չնախաճաշեց. He only had tea. Միայն թեյ խմեց. He went to school at 9 o'clock. Նա հասավ դպրոց ժամը 9-ին. He had not get to school on time. Դպրոց չհասավ ժամանակին. Վարժություն 4. Write about yourself and tell your friends. Գրեք ձեր մասին եւ պատմեք ձեր ընկերներին. What you usually do every morning? Ինչ եք դուք անում ամեն առավոտ? What you did yesterday morning? Ինչ դուք արեցիք երեք առավոտյան?